Քիչ առաջ ԱԱՑ-ի ցնցող բացահայտումը ամբողջ ազգը ցնցված է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը անշեղ իրականացնելով կոռուպցիայի հակազման օրենքով իրեն վերապահված գործառույթները, ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել է բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից 2007-ից 2009 թվականների ընթացքում առանձնապես խոշոր չափերով կաշառք պահանջելու և ստանալու դեպք։ Այս մասին հայտնում են ԱԱՑ-ի մամուլի ծառայությունից։ Մասնավորապես պարզվել է, որ Երևան քաղաքի բնակչուհին արևանգելու դեպքով հարուցված քրեական գործով ծանր հանցավոր արարքը ենթադրյալ կատարած մի խումբ անձանց օրենքով սահմանված կարգով քրեական պատասխանատվության ենթարկելու նպատակով պաշտոնատար անձինք իրենց լիազորությունների շրջանակում գործողություններ կատարելու համար տուժողի հորից միջնորդի դեր ստանձնած բարձրաստիճան մեկ այլ պաշտոնատար անձի միջոցով 2007-ից 2009 թվականների ընթացքում պահանջել և տարբեր մասնաբաժիններով պարբերաբար ստացել են առանձնապես խոշոր չափերով կաշառք։ Սակայն հետագայում ենթադրյալ հանցանք կատարած անձինք այդպես էլ պատասխանատվության չեն ենթարկվել, իսկ տուժողի հոր և վերջինիս ազգականի բազմաթիվ պահանջների արդյունքում կաշառքի միջնորդ հանդիսացող անձը վերադարձրել է որպես կաշառք պահանջված գումարի մի մասը։ Հրաժարվելով վերադարձնել մնացած կաշառք գումարը հասցեատերերին փոխանցված լինելու և գործի դրական լուծման համար վերջիններիս կողմից հնարավոր բոլոր միջոցները ձեռնարկված լինելու պատճառաբանությամբ։ Պաշտոնատար անձանց կողմից առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ի քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն գործով քնչական ենթակայության հարցը լուծելու համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Կարող է փորձ լինել Թուրքիան մասնատել, ՆԱՏՕ-ն ու ՀԱՊԿ-ը ամեն ինչ կանեն, որ Կարեն Հովանիսյանի կարևոր զգուշացումը։ Երևան Times.com-ը գրում է. Կարեն Հովանիսյանը իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Աշխարհը հանդուրժում է Թուրքիային տնտեսական և քաղաքական միավորումներ ստեղծելու հարցում, քանզի դրանք իրենցից վտանգ չեն ներկայացնում, բայց աշխարհը հաստատ չի հանդուրժի Թուրքիային ռազմական միասնական միավորում ստեղծելու համար։ Մի կողմից ՆԱՏՕ-ն, իսկ մյուս կողմից ՀԱՊԿ-ը ամեն բան կանեն ոչ թե ձախողեն դա, այլ կազմակերպեն անգամ ստեղծված քաղաքական տնտեսական միավորումները։ Ավելին, անգամ կարող է փորձ լինել Թուրքիան մասնատել։ Ուժեղ երկրաշարժ է գրանցվել Թուրքիայի Անտալիա նահանգում։ Slim.am-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի աղետների կառավարման և կանխարգելման վարչությունը տեղեկացնում է, որ տեղական ժամանակով ժամը 6:57-ին ծովի մակերևույթից 3.32 կիլոմետր խորության վրա տեղի ունեցել երկրաշարժ։ 4.3 մագնիտուտ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել միջերկրական ծովում, երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Թուրքիայի Անտալիա նահանգի Գազի Փաշա շրջանի ափից 82.60 կիլոմետր հեռավորության վրա։ Նշենք, որ վերջին շրջանում Թուրքիայում երկրաշարժերը շատացել են, ինչը տեղի մասնագետները վերագրում են կլիմայական գլոբալ փոփոխությունների պատճառով։ Այդքան լապաման չկա, որ բոլորի տեղ տան, հերիք է լալոշի նման կրկնեք, որ Արմեն Չիբուխչյանի ջախջախիչ խոսքը, Բուլբուլյատոր կետրոն գրում է, Արմեն Չիբուխչյանն ասել է, փոխանակի մահամախումբեն միասնական լինեն, միմյանց օգնեն, օրինակ ՌԴ-ն ստիպում է Փաշինյանին գնալ, ընդդիմությունը պետք է ասի մենք կողմ ենք ՀԱԿ-ի շրջանակներում, որ այդ մանևրելու դաշտը տան Փաշինյանին, հասկանում եք, այսինքն չկա ոչ մի աջակցություն, կայլ իշխանություն խլոցի, այսինքն նրանք որսում են թող գնա տապալվի, մի բան էլ զիջի մի կտոր էլ պոկեն ՀՀ-ից, մենք գանք իշխանությունը մեր անենք, տո չեք վայելելու։ Ես պատերազմից հետո ասել եմ, մտքներովդ չանցնի, որ որևէ մեկդ վայելելու եք, մի հատ Ռամզան Կադիրով են բերելու այստեղ նստանձնելու ձեր գլխին, բոլորիդ հարցերը լուծելու եմ ի վարկյանում, բոլորիդ այնքան լապաման չի լինելու, այնքան լապաման չկա, որ բոլորիդ տեղ տան, բոլորիդ պաշտոն տան, մեծ մասը հիասթափված փախչելու եք, սակայն երկիրը վաճառվում է, չի կարելի այսպես, այսինքն եթե դուք հասկացած ունեք, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի բան սխալ Հալեանում կամ պայմանավորվածության մեջ է, ապա այնպիսի պայմաններ այլ ընդրակ առաջարկեք քննադատեք Ռուսաստանին։ Ցեռազմավարական դաշնակցին մայիսի 12-ից դիմել եք, մեկն ու մեկը մի հատ ձայն չի հանում։ Կանգնում են, սկսում են լալոշի նման կմկմալ, դե գիտեք ՌԴ-ն նայում է ովքեր են, ինչ քաղաքականություն է վարում։ Ոչ, չեն նայում, հիմարի տեղ մարդկանց չի կարելի դնել, ՌԴ-ն իր շահին է նայում տարածաշրջանում։ Հերիք է լալոշի նման կրկնեք այդ ռուսական մեդիա կապիկների կարծիքները, որ Փաշինյանը լավ չի ռուսների հետ, ռուսներն էլ մեզ չեն օգնում։
ընկնում։ Ուրեմն լսեք, մի հատարական ճշմարտություն կա. Եթե ռուսներն այսօր մեզ օգնեին, դրանից հետո կանգնեին, ասեին Նիկոլ Փաշինյանը լավը չի, ազգովի մենք Փաշինյանին կհեռացնեինք, կասեինք, որովհետև այս մարդիկ եկան, մեզ փրկեցին։ Պուտինը նոր անսպասելի հարված ստացավ։ Լրագիր ԿՏՄ-ը գրում է. Մինչ ՌԴ-ն փորձում է արևմուտքից անվտանգության երաշխիքներ եւ իր ավանդական ազդեցության գոտու ճանաչում կորզել, Պուտինն անսպասելի նոր հարված ստացավ այդ անվանդական գոտուց Ղրղզստանի եւ Տաջիկստանի միջև ռազմական բախումներ տեղի ունեցան։ Ղազախստանի իրադարձություններից հետո, երբ Մոսկվան զորքը հանեց Չինաստանի ու Թուրքիայի պահանջով, Տաջիկ-Ղրղզական բախումներն անկասկած լուրջ խնդիրներ են ստեղծում Կրեմլի համար։ Արևմուտքի այդ բանակցություններ փաստարկների առումով Կրեմլում անհանգստացած են հակամարտության ծավալման հերանեկարով։ Մյուս կողմից խնդիրներ են առաջանում իրավիճակի վրա ազդելու հարցում։ ՀԱՊԿ-ը չի կարող խաղաղարարություն անել այս հարցում, արդեն հայտարարել են ռուս պաշտոնյաները։ Բանն այն է, որ ՀԱՊԿ-ի իրական գործառույթը Մոսկվայի համար անդամ երկրների ներքին իրավիճակների միջամտությունն է անցանկալի զարգացումների դեպքում։ Բացի այդ, Մոսկվայում Ղազախստանից հետո մտավախություն ունեն նման գործողությունը կրկնելու դեպքում հնարավոր հետևանքների հարցում։ Մոսկվայի համար իրավիճակը բարդանում է նաև նրանով, որ վերջին շրջանում լուրջ խնդիրներ են առաջացել Պուտինի եւ Տաջիկստանի նախագահ Ռահմոնի միջեւ, ինչը բարձրացնում է չեզոք միջնորդի դերու միջամտությունը։ Բարվոք չեն հարաբերությունները նաև Ղրղզստանի հետ, որը բավական վերապահումներով միացավ ՀԱՊԿ գործողությանը Ղազախստանում։ Թաղավարցիներն ադրբեջանցիների խոսակցությունը լսում են անգամ իրենց տանը։ Երևան Թայմս.կոմը գրում է. Արցախի Մարտունու շրջանի թաղավարտ յուղի բնակիչ Վագիվ Շաքարյանի տունը Թշնամու դիրքերից մոտ 400 մետր հեռավորության վրա է գտնվում։ Ասում է, ադրբեջանցիների խոսակցություններն իրենց տանը լսվում են։ Դա թաղավարցիների համար սովորական երևույթ է դարձել, ինչպես եւ պարբերաբար հնչող կրակոցները։ Թաղավարտի մեծ մասն օկուպացրած ադրբեջանցիները գյուղում վախի մտնորոշ ստեղծելու համար տարբեր միջոցներ են դիմում։ Այնուամենայնիվ գյուղացիներն իրենց ծները լքելու մտադրություն, ինչպես Փաստինֆոյի զրույցում նշեց Վագիվ Շաքարյանը, չունեն։ Գյուղի մեր հսկողության տակ մնացած հատվածում 1-2 տուն է, որտեղ ապրող չկա։ Ու այնպես չէ, որ միայն մեծահասակներն են, բոլորն էլ իրենց երեխաների հետ են, ոչ մեկն իր երեխաներին չի ուղարկել այլտեղ։ Իմ որդին էլ իր երեխաների հետ գյուղում է ապրում, ասում է Վագիվ Շաքարյանը։ Դժվար է թերևս երեխաների մանկապարտեզ տանելը։ Գյուղի մանկապարտեզը, ինչպես եւ դպրոցական շենքերից մեկ, ադրբեջանցի ների կողմից օկուպացված հատվածում է մնացել։ Թաղավարցիները երեխաներին կարմիր շուկայի մանկապարտեզ էին տանում, բայց 2022 թվականի հունվարի 10-ից հետո, երբ ադրբեջանցիները կրակահերթ բացեցին մանկապարտեզին հարագից տարածքի ուղությամբ, ծնողները զգուշանում են երեխաներին տանել։ Ադրբեջանցիների հանցագործություններին թիվ ու հաշիվ չկա։ Սովորական երևույթ է դարձել նաև անասնագողությունը։ Վագիվ Շաքարյանն ասում է, գյուղում ով անասուն ունի, պետք է ինքը տանի արոտ ու բերի, որ հանկարծ չանցնի գյուղի ադրբեջանի կողմից օկուպացված հատված։ Շատ-շատ դեպքեր են եղել, որ անասունները վերցրել են ու չեն վերադարձրել։ Հարևանից երկու կողմն էլ անցավ իրենց կողմը վերցրին, այդ հարևանից որդին էլ անհետ կորած են, ասում է Վագիվ Շաքարյանը։ Թաղավարտի վարելահողերի այն փոքր մասը, որ մնացել է հայկական կողմում, եւս Թշնամու նշանառության տակ են։ Դա սակայն չի խանգարում գյուղացիներին մշակելու իրենց հողերը։ Մեծահասակներից խիզախությամբ հետ չեն մնում երեխաները։ Մինչ հայկական բնակավայրերը զավթած, ադրբեջանցիներն անընդհատ փորձում են խաթարել տեղաբնակների կյանքը։ Փոքր գյուղացիները տեղացած առանձին են վայելում։ Երեխաների պետքն էլ չի ինչ է կատարվում։ Հիմա էլ դրսում են, սահնակ են քշում։ Բա հազիվ ձյուն է եկել, ոչ չքշեն։ Զրույցը եզրափակում է Վագիվ Շաքարյանը։